ծիտ ոնց ես։ Այ, նոր եմ գալիս բարակունքից։ Խոմոտ ոնց է դասերը։ Լավ, սովորական է ոնց ես։ Ինչ է անում։ Մայրն է։ 20 թվականին հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում կանցկացվեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, գրել է Փաշինյանը։ Ժողովուրդ ամբողջ համացանցից մասին է խոսում։ Գիտենք, տեսել ենք, նոր ես իմանում։ Մարին, ես քանի օր է այս ինֆորմացիան պատտվում։ Հլը մի վարքյան։ Նոր հիշեցի, Արմանը զանգել էր երեկ, ինչ որ ասում էր, չի կարա գա այսօր մեր հետ հանդիպման։ Ասում է, ինչ-որ պետք է մասնակցի ընտրություններին, եսը չհասկացա ինչ են խոսում, մտածեցի պրանք են անում, բան են անում, անջատեցի։ Կարող է ուզում է թեկնածություն դնել։ Այն մյուս Արմանինը վերցրել է հետը որպես օգնական։ Երևի որ ընտրվի փող կտա էլի Արմանին։ Փաստորեն Արմանն էլ է հա պատրաստվում թեկնածություն դնի։ Եղեք որ ընտրվի մաղարիչ ունենք։ Մենք էլ էստես ինչ գործ էր, երևի շտաբի գործ էր, շտաբի ձևավորման փաստը։ Չգիտեմ ժողովուրդ, բայց ինձ բանն է հետաքրքիր։ Եթե անցկացվեն օրինակ ընտրությունները, տեսնես ո՞նց են անցկացվելու կամ ով կանցնի։ Դե մար ընտրությունները շատ կարևոր դեր ունեն հասարակության կյանքում։ Միակ օրինական տարբերակն են քաղաքական իշխանության ձևավորման կամ ընդհանրապես փոփոխելության համար ու այդ ընտրությունները շատ կարևոր դեր ունեն ժողովրդի տրամադրվածությունը որոշելու համար, քաղաքական կամքի այդ ձևը որոշելու համար ու ընդհանրապես, որ Հայաստանը դեմոկրատական երկիր է, ընտրությունները շատ կարևոր են Հայաստանում։ Իդեպ ես դեմոկրատական երկրի ընտրությունների մասին վիդեո եմ պատրաստել, եկեք նայենք։ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, եւ քանի որ ժողովրդավարությունը դա ժողովրդի կամքով ձևավորվող եւ նրա շահերը պաշտպանող իշխանության համակարգ է, ապա ընտրություններին մասնակցելու ենք մենք, ժողովուրդս։ Ժողովրդավարությունը հունարեն դեմոկրատիա բառը կազմված է դեմոս ժողովուրդ եւ կրատոս իշխանություն բառերից։ Շատ մարդիկ դեմ են, որ ընտրություններին քվեարկի ժողովուրդը, որովհետև դեմոկրատիան ինչքան ունի լավ կողմեր, երկու այդքան էլ վատ։ Օրինակ առաջինը շատ դժվար է ներգրավել յուրաքանչյուր մարդու առանց պարտադրանքի ակտիվորեն մասնակցելու երկրի քաղաքական կյանքին, քանի որ քաղաքացիների մեծ մասը չի ցանկանում կամավոր մասնակցել քաղաքականությանը։ Ու վատը այն է, որ հենց այն սառը դատող մասը, որը ճիշտ ընտրություն կկայացներ, հենց իրանք էլ այսպես ասած լվացել են ձեռքերը։ Երկրորդը հաճախ պատահում է, որ իշխանությունը ընկնում է ոչ թե իրական առաջնորդների, այլ դեմագոգների ձեռքը։ Այս ամենը գալիս է կրթության ցածր մակարդակից եւ զգացմունքային ընտրություն կատարելուց։ Երրորդը առաջնորդների մեծ բազմազանությունը, կարծիքների մեծ բազմազանությունը խանգարում է միասնական ընտրություն կայացնել։ Ու մի բան էլ ենք հասկանում, որ եթե հասարակությունը դիտարկենք ընդհանուր առմամբ, պարզ երևում է, որ տվյալ ժողովրդավարության պարագայում մարդիկ գործնականում զրկված են իրական իշխանությունից, բացառությամբ այն պահի, երբ նրանք ընտրում են առաջնորդներին։ Որպես հարցի լուծում շատերը մտածում են, որ ընտրություններին պետք է մասնակցի վերնախավը, փոքր խումբ, որը զբաղեցնում է սոցիալական կյանքի ոլորտի բարձրագույն շերտերը, այլ կերպ՝ էլիտան։ Դե հա ճիշտ ասում։ Ես ոնց նայեմ, մենք էլիտա չունենք։ Երեխեք, հա, որպես այդպեսին էլիտա չունենք, բայց շատ հավասարակշռված ու խերացի անհատներ ունենք, ովքեր կարծում եմ կարող են։ Բայց վատը այն է, որ հենց իրանք այդ մտածող mass-ան ընտրությունների չի մասնակցում, ցենց ասած հուսահատվելա, տեսավոլով ակումել այդ ասել եմ, այդ թեմային անդրադարձա, ու մի տեսակ ցենց նայում եմ, որ մարդ կա, որ կրթություն չունի, անգամ դպրոց չի գնացել, իր ինքն էլ ունի ընտրելու հնարավորություն, ու այն մարդը, որ օրինակ հիվանդանոցի տնօրեն է, այդքան բաների է հասել, կրթվել է մագիստրատուրային սիտու, ցենց բաների է, գնացել է սովորել, է դիպլոմներ ունի, ինքն էլ ունի ընտրության հնարավորություն, մի բան։ Ու դրա պատճառով մենք գալիս ենք հանգում ենք նրան, ինչին մենք հանգել ենք այսօր, այսինքն ու այդ բարձր խավը ավելի փոքրամասնություն է կազմում, քան այն խավը, որ կրթություն չունի, ընդհանրապես չի մտածում երկրի մասին։ Ուղղակի գնում ընտրությունների, որ իր ձայնը, իր դեմ չօգտագործեն մենակ դրա համար, ոչ նաև ով ա լինելու, ինչ ա լինելու, ոչ իր ընտրած մարդու կյանքը առհասարակ գիտի, չգիտի այդ մարդը ինչերի մեջով ա անցել, գնում այդ մարդուն ա ընտրում։ Դե հա էդի, բայց նա ընտրությունները մարդու իրավունքներից շատ մարդու կարևոր իրավունքներից են, այսինքն ընտրությունների միջոցով հասարակության մեջ քաղաք
քաղաքական նոր ինչ որ գաղափարներ, անհատներ, քաղաքական գործիչներ, այսինքն հասարակության մեջ նոր բաներ են շրջանառվում ու կարծում եմ որ այդ շատ կարևոր է որ մարդը ունենա ընտրելու իրավունք։ Բայց գներեք, մենք տեսանք ժողովրդի ընտրածը ինչինա հանգեցնում։ Վերջին օրինակը ցես շատ վառ, շատ թարմ ապացույց։ Բայց ժողովուրդ տեսնեք հիմա ժողովուրդը որպես ցենց ասած Հայաստանի առաջնորդքում ա տեսնում։ Դե որ հիմա հարցնենք ժողովրդին, ահա որ տարբեր կարծիքներ կլսեն։ Ու շատ ծիծաղալու նաև։ Դե եկեք տեսնենք։ Եկեք տեսնենք։ Ես կմիացնեմ, հա։ Բարև ձեզ։ Եթե ընտրություններ լինեն, ում կընտրեք որպես Հայաստանի վարչապետ։ Իսկ ով կա թեկնածուների մեջ։ Դե օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ Չէ, ընտրել եմ մի անգամ։ Կամ չկա, հա։ Հոգնեցինք արդեն։ Բարև ձեզ։ Որս։ Ում տրեք Հայաստանի վարչապետ, եթե ընտրություններ լինեն։ Պուտին, конечно, Պուտին։ Բարև ձեզ։ Կներեք, որ ընտրություններ լինի, դուք որպես Հայաստանի վարչապետ ում կընտրեք։ Ես առհասարակ այլևս հետաքրքրված չեմ ոչ մի բանով կապված Հայաստանի հետ։ Տոմսերս առել եմ, հեսա գնում եմ երկրից, ինձ չի հետաքրքրում։ Բարև ձեզ։ Եթե ընտրություններ լինեն, ում կընտրեք որպես Հայաստանի վարչապետ։ Բարև ձեզ, եթե ընտրություններ լինենում եք ընտրելու։ Իհարկե Նիկոլ Փաշինյանին։ Աղջիկ ջան, ես ինչ սադրիչ հարցեր եք տալիս։ Օրինակ ում պետք հանդրեմ, դուք Հայաստանում որևէ նորմալ քաղաքական գործիչ տեսնում եք, ինչ որ լիդեր տեսնում եք բացի Փաշինյանից։ Ես չեմ տեսնում, եթե դուք տեսնում եք, խնդրեմ գնացեք ընտրեք։ Բարև ձեզ, իսկ դուք ում եք ընտրելու։ Ինձ կարեք, հա, ինձ չեք ակտրում, ես չեմ հնիլ։ Հիմա մենք ծիծաղում ենք ժողովուրդ, բայց ֆատնել է դա։ Ամեն ինչ սկսվել է հենց այս անտարբերությունից, այս անդրջությունից իրականում։ Հա, եթե մարդիկ ընտրության գնալուց առաջ մի քիչ լուրջ դատեն, մի հատ նայեն իրանք ում են ընտրում, սենց բանի մենք չենք անի։ Դե հենց այդ է էլի աբսուրդը, մարդիկ գնում են ընտրում են այն մարդուն, ում սիրում են, ասենք չեն նայում, լավ, այդ մարդը ինչ ունի արած իր երկրի համար, կամ լավ, գոնե նայեն ինչա պատրաստվում անի, չնայած այդ ինչա պատրաստվում անի, այդ խոստումները հիմնականում սուտա լինում։ Բոլորն էլ չպետք է լինեն զգացմունքային։ Ահա։ Երեխեք, ինձ դենց հետաքրքիր է օրինակ։ Տեսեք, Արմեն Արմաններ պատրաստվում է թեկնածություն դնի։ Ոյ լավ, ի՞նչ է պատրաստվում, էլի անի ասենք։ Դե այն ինչ որ բոլորը խափելու է, ամբողջը հաճո խոսքեր է ասելու, մարդիկ է վայ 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 ու գնալու են իրան ընտրեն։ Հա։ Հատկապես հիմա է շատ բարդ լինելու ընտրությունները, որովհետև մարդիկ հուսահատված, կոտրված վիճակում են, իրանք էլի ինչ որ սենց չեն նստելու խորանանում են ընտրում, իրանց համար կարևոր կլինի ուղղակի ընտրություն կատարեն, որ մեկը չլինի, մյուսն էլ չլինի, այն մյուսին ընտրեն, ու էլի հնարավոր է, որ մենք սխալ մեկին ընտրենք։ Հա, ու հավատանք չէ սուտ խոստումներին, ու չգիտեմ, ինձ թվում է այսքանից հետո դժվար լինի հավատանք։ Հենց Արմանի, Արմանը հեսա ինչ որ վիդեո է պատրաստելու երևի, ու բոլոր TV-ներով իրան են նայելու, ոչ մեկ չի հավատա Արմանի խոսքերին։ Դուք էլ չեք հավատա։ Չէ, ես չեմ հավատա։ Էդիտա դու։ Այս վերջին դեպքերից հետո չէ։ Ճիշտ է։ Չնայած մի րոպե, եթե Արմանը խոստանա, որ օրինակ, չգիտեմ, այս սահմանափակումները գոնե կմեղմացնի, այնենց կանի, որ մենք կարողանանք գնանք համերգների իվենթների, փարթիների, դե դու մենք առանց դիմակ զբոսնենք քաղաքում, այդ ժամանակ կարելի է մտածել։ Դրա այդ համաձայն եմ։ Ես որ տեսնում եմ դուրսը արդեն առանց դիմակի են սկսեմ արդիկ գոնե դրսում քայլեն, ոստիկանները հենց թարս նայում են, այդ մարդիկ էլի վախից հագնում են դիմակները, բայց ինձ թվում է դուրսը դիմակ հագնել է։ Ախր շոք է հիմա, հատկապես հիմա շոքը ավելի վնասա քան օգու։ Չգիտեմ, ճիշտ ասած Արմանը իմ մոտ էլ այդքան տենց վստահություն չի ներշնչում, որտեվ դեսին մի տեսակ շատ է էլի։ Մենակ խոսում ա բոլորի նման։ Հա, այդ մենակ խոսալը բոլորի նման մեզ հանգեցեց շատ շատ լուրջ խնդիրների։ Իսկ ես սուտը ամենաշատը քաղաքականության մեջ կա ու էլի շատ հմուտ ստախոսներ կարողացել են այսքան ժամանակ միշտ ժողովրդին խափեն։ Դե եկեք այդ հմուտ ստախոսներից մեկի մասին մի հատ տեսանյութ նայենք։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Շուշին եթե ծախել են, ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի հատ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։ Պարտենք ձեզանով
սիրելի արցախցիներ, խոնարհվում ենք Ավտո մեքենա, մեքենա արտադրող գործը անեմ բացել ես։ Հա? Էսեն 4-րդ թվարկում է այդ նույն գործը անի։ Ես Վանաձորում մեքենաների արտադրության գործը անեմ բացել։ Բացել եմ։ Հա, բացել եմ։ Իրոք Քորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային եւ այդ թվում նախընտրական ծրագրային։ Այդ տեսախցիկներից ու արագաչափերից հələ չփրծած փողոցները ուզում ենք մեքենաներ լցնենք, դե ասում ենք ոչինչ, լավ փարոսիկ կդնենք, մի հատ էլ մեծ կգրենք վրա։ Փարոսիկ դնենք, որ մարդը տեսնի, որ ժպտացեք ձեզ դու գանում է։ Չի լինելու այդ բանը, կներեք չի լինելու։ Տեսնում եք, ժողովուրդը ամբողջ հաջոյի խոսքեր ա լսել, հավատացել ա ու ընտրել ա։ Ես չեմ մեղադրում իրանով, որ այդ խոսքերն ասա, ես մեղադրում եմ ժողովրդին, որովհետև ժողովուրդը չի խորանում, չի նայում, ընդհանրապես ես էլի նշեցի։ Ես դեմ եմ դեմոկրատական ընտրություններին։ Բայց ախր երեխեք, տենց էլ չի կարելի, գալիս են իշխանության, անիմաստ խոստումներ են տալիս, նոր են գալիս իշխանության, անցնում է այդ որոշ ժամանակ 2 տարի, 3 տարի, թողնում գնում են, ոչ իրենց խոստումներն են կատարում, ոչ էլ դրա համար պատասխանատվության են ենթարկվում։ Հետո ժողովուրդը մոռանում է, թե այս մարդը ինչ խոստումներ էր տվել, գալիս է ինչ-որ նոր խոստումներ է տալիս, ու այդ ասենց շղթայի նման ինքը անընդհատ գնում է, այսինքն ժողովուրդը մոռանում է նախկինի խոստումները, գալիս վազում է, վայ, նայեք ինչեր են ասում, գալիս է այստեղ ընտրում է ու ունենք այն ինչ ունենք ժողովուրդ։ Դրա համար ինձ թվում է պետք է, չի գիտեմ, այդ խոստում տվողը կամ պատասխանատվության ենթարկի, իրտված խոստումների մի մասը չկատարելու համար, կամ գոնե խոստում չտա, չխափի։ Դե տենց անհնար է, որ խոստում չտա, չխափի։ Դե հա, գոնե լավ քիչ։ Իսկ ինչ կասեք, որ հենց այս դժվար պահին են լինելու ընտրությունները։ Երեխեք, դե ես կարծում եմ, որ շատ ավելի ուրիշ եղանակներ կային այս խնդրի լուծման, քան թե ընտրությունները։ Դուք պատկերացնում եք, ասենք, ինչքան գումարներ է ծախսվելու։ Ինչի՞ մենա գումարները։ Կորոնավիրուսի թվերը պատկերացնում եք, հեսա ոնց են աճելու։ Ու լուրջ խնդիրների լուծման մասին մոռանալու են։ Առաջիկա հա այդ երկու ամսվա ընթացքում մենակ նախընտրական քարոզարշավ լինելու։ Ու արդեն սկսել է, տեսնեք, ասֆալտապատում։ Երեխեք, բոլոր փողոցները փակա, անգամ կիրակի օրով ինչի մասին է խոսքը, աբսուրդ։ Ես ին Facebook-ում գրել էի ասֆալտապատման մասին, որ եթե տարվա մեջ մի 4-5 հատ ընտրություն լինի, ճող կապրենք, տեսնեք ինչ սիրուն ճանապարհներ ունենանք։ Տեսնես Արմանը ասֆալտապատմանը մասնակցում է որպես տեխնացու։ Ես ուրախ կլինեմ։ Ես կընտրեմ իրան։ Երեխեք, գիտեք, ես երբ կընտրեմ Արմանին, ճիշտ է, մի քիչ անհավանական բաներ եմ ասում, բայց դե։ Օրինակ, երբ որ Արմանը գա, խոստանա, որ երբ որ ինքը գա իշխանության, իր իշխանության օրոք անիմաստ եւ լոգիկայից դուրս սահմանափակումներ չեն լինելու, մենք հանգիստ առանց դիմակների ապրելու ենք, գնալու ենք դպրոց, մի խոսքով նորմալ ապրելու ենք։ Ինձ թվում է ամենա դուրս լոգիկայից դուրս սահմանափակումը այն է, որ ռեստորանում մարդիկ կարան 400 հոգով հարսանիք անեն, իսկ դպրոցում մենք մինչև հիմա մարինը ոչ մի բան չի փոխվել։ Դասասենյակում 20 հոգուց ավել պետքա չլինի ու պետքա ուսուցիչներ, մենք էլ պետք է դիմակներով լինենք ու մեր կողքի դասամիջոց չկա։ Մեր կողքի ոչ մի չի պետք ասեմ այս մասին, որ այդ հարցն է լավ։ Լավ, իսկ դու ինչ նախապայմաններ ես տեսնում Արմանին ընտրելու համար։ Ես ասեցի, ինքը պրոստը պետք է ընտանի, որ մենք ազատ առանց համանախագահների գնանք համերգներ, փարթիներ, իվենթներ, կրթական ոլորտին անդրադառնալ։ Իսկ դու ինչ կասես։ Կրթական ոլորտը պետք է մի քիչ ավելի լրջացնի։ Ու այս դիմակները հանի դպրոցից։ Առհասարակ մեր կյանքից։ Դե լավ, հիմա ճիշտ է, այդքան էլ վստահություն չի ներշնչում, բայց դե պետք է մտածենք։ Համե պատվաստման համար պետք է մի հատ կարևոր գործ անի, այս AstraZeneca-ից բրծնենք։ Լավ, դե եկեք խոստանանք, որ եթե Արմանը այդքան բանը անի, ես կընտրեմ։ Խոստանա, նոր պետք է ընտրենք, նոր անի։ Չէ, բայց պետք է խոստումներին հավատանք։ Ճիշտ է, մենք պետք է հավատանք։ Լավ, միչև այդ, միչև այդ խոստումներ տալը, համել մի քանի բանել անի, որ վստահություն սկսի նշել։ Հա, ծաղի, կոնֆետ։ Լավ, թող տես լինի, դե կընտրենք, հա, դա մեր շարժ Արմանը։